Շարունակում ենք թողարկումը Գյումրու տեխնոլոգիական կենտրոնը շարունակում է կազմակերպել անվճար դասընթացներ եւ նպաստել երիտասարդների շրջանում գիտելիքների ձեռքբերման ու նորագույն տեխնոլոգիաների տիրապետմանը։ Ամառային անվճար դասընթացների շրջանակում աշակերտները կարողացել են ընդամենը 1 ամսվա ընթացքում ստեղծել կայք սեփական ուժերով։ Ծրագրի շրջանակում աշակերտները սովորել են վեբ ծրագրավորում եւ խաղերի պատրաստում կոդու միջավայրում։ Աշակերտները բաժանվել են թիմերի եւ աշխատել համատեղ նախագծերի վրա։ Դրա շնորհիվ ստեղծվել է նաեւ վեբ կայք եւ թողարկվել։ Ընդունակ մարտը ամենտեղ էլ ընդունակ է, կարող ենք մեկ ամսում էլ դա պատրաստել։ Մեկ չեմ դժվար է, բայց կարողացանք մենք հաղթահարել դա ամեն ինչը։ Ու վերջում ստացվեց այն այս կայքը նույնիսկ հայտնվեց համացանցով։ Աշակերտները նշում են, որ այս ոլորտում սկսնակների համար դժվար է, սակայն ամեն ինչ կախված է ցանկությունից եւ աշխատասիրությունից։ Վերոնշալ դասընթացների շնորհիվ նրանց մոտ զարգանում են թիմում աշխատելու, գործարար ներկայացումներ իրականացնելու հմտություններ։ Ընդանուր շատ դժվար աշխատանք է, բայց եթե դու այս աշխատանքը սիրում ես, ապա անպայման հաջողությունները կհասնես ու քեզ կհետաքրքրի։ Օրինակ ինձ շատ հետաքրքիր է, ես շատ սիրում եմ այս ոլորտը ու ուզում եմ շարունակել հենց այս ոլորտում։ Շատերն արդեն կողմնորոշվել են ապագա մասնագիտության հարցում։ Նրանք ցանկանում են դառնալ ծրագրավորողներ եւ առաջիկա տարիների ընթացքում ավելի խորացնել մասնագիտական հմտությունները։ Առհասարակ ես հիմա ուսանող եմ, պատրաստ էլ ես ոլորտում եմ աշխատելու հետագա գործունեությունը ստավալել։ Դե հա, ցանկանայի, ուղղակի ինքը շատ դժվար ու բարդ ոլորտ է։ Դժվարություններից զատ այն նաև հետաքրքիր ոլորտ է, որը երիտասարդներին ցեկում է դեպի նորագույն տեխնոլոգիաների ուսումնասիրմանը։ Երևի դրանով է պայմանավորված, որ հիմա գրեթե բոլորը ցանկանում են դառնալ ծրագրավորողներ։ Մյուսներից տարբերվում են նրանով, որ ինքնին ավելի հետաքրքիր է հենց իմ համար։ Ես ավելի շատ հենց արդեն մի քանի տարի է, ինչ ուշադրությունը հենց այս ոլորտի վրա եմ ընձեռում, դա մյուսներից շատ է տարբերվում, մյուս ոլորտից չգիտեմ, տարբերմաշ տարբեր ձև է մտածում, օրինակ իմ կարծիքով, որ ամենա հետաքրքիր ոլորտը, որի մեջ որ դու կարող ես քո բոլոր ցանկությունները իրականացնել եւ եթե ինչ որ միտք ունի մարդ, ուրեմն դա արդեն այս ոլորտում չի կարելի համարել, որ անհնար է եւ ամեն բան էլ ծրագրավորման հետ շնորհիվ կարող ես դարձնել իրականություն։ Կայքն իր ձևաչափով կհետաքրքրի եւ մեծերին եւ փոքրերին։ Այնտեղ տեղակայված է Walt Disney-ի ստեղծման պատմությունը եւ հատվածներ ֆիլմերից ու մուլտֆիլմերից։ Արման Գևորքյան, Կարապետ Արաքելյան, Օրագից։